եւ բարի գալիս հիմալիկ։ Ինչպես է, հուսամ շատ լավ է, ես լավ եմ, շնորհակալություն։ Ու հիմա մենք ինչպես միշտ ձումբոյում ենք, ու այսպես ասած ամուսիններով ես մենակ եմ, ամուսիս հետ միասին եմ։ Ու որոշել ենք այսպես ասած մի փոքր լիցքաթափել հանգստանալ, դե զբոսնել իհարկե, ձումբոյ թարմատեր չկա, գիտեք, ու հիմա նաև սուրճ ենք խմում։ Տեսեք, իմ մոտ կապուչինո է ինչպես, մի միշտ պատվիրել ամուսիններ, և իրա համար ընգարդը սոս, և կապուչինո։ Ենպես որ հիմա կվայել են, մենք եսպես ասաց կսոցվենք, հետո էլ իհարկե անպայման, այդպես, հետո էլ անպայման իհարկե տեսեց լինելու եմ, էլի միանալու եմ ձեզ, ենպես որ սիրերներս, ձեզ մաղթում եմ բարի ու հաճելի դիտում ինձ հետ միասին։ Երեխեք ջան, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ իմ գնումներով, այսպես ամենօրյա արդեն գիտեք, ամենօրյա փոքր գնումներ ես ամենօր եմ միշտ գնում ու դրանք լինում են ամենօր այսպես ինչ-որ ինչ անհրաժեշտ է, ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր, փոքր գնումներ, ոչ շատ մեծ, ոչ շատ փոքր, այնպես որ գնացինք, ուրեմն այստեղ ունեմ կրուասան, կրուասանները շոկոլադի Արտուրն է շատ սիրում, տղաս իրեն համար եմ վերցրել։ Այստեղ մեր հացերն են, իմ տղամարդկանց, ես հաց չեմ ուտում, իմ տղամարդի, իրանք են խնդրել են, այսպիսի բուլոճկաներ են, 6-7 հատ եմ վերցրել, ուրեմն մեր վարսակի փաթիլները, ես էլ եմ սնվում, ամուսինս էլ է ուտում, այնպես որ երկու պաչկան, այսպես մեզ մի քանի օր բավարարում է, մեղրը, այսպես, ուրեմն սա, այսպես ասած, պանրիտ է սարկա, սա ես եմ առավոտյան, այսինքն նախաճաշին, խլեպցիներին այսպես, խլեպցիների հետ շատ հարմար է ու ես սուրճի հետ եվ շատ սիրում եմ, երշիկ սովորական, բանան տղամարդկանցս համար և իհարկե այսպիսի պանրի, այսպիսի տեսակ, սրանք արդեն տղամարդկանցս համար։ Ժողովուրդ ջան, ուրեմն այլ ինչ ունենք, ունենք այստեղ այսպիսի քաղցրավենիք, սա շատ եւս Արտուրն է սիրում, տեսեք գինը գրված է 1 եվրո, ուրեմն կարմիր քաղցր տղպեղ, եգիպտացորեն, նրբի երշիկ, սրանք իմ խլեպցիներն են, ուրեմն ես սրանցով նախաճաշում եմ, ուրեմն տղաս չիպս էր ուզել, ես էլ չկարողացավ վերցրել, մերժեմ, վերցրեցի այսպիսի չիպս, այստեղ կարմիր բազուկ, գյազար, կիտրոն, ուրեմն սրանք պատրաստի խմոր է, գիններ գրված է, այսպես զեղչված 69 ցենտ, այդ իհարկե հավի բտիկներ, այսքան։ Ուրեմն ընկերներ ջան, պատրաստում եմ անչափ համեղ սպիտակ լոբով ուտեստ։ Ուտեստը պատրաստելու համար ինձ անհրաժեշտ է սպիտակ լոբին խաշված վիճակում, ես նախորոք խաշել եմ, համեմունքներ, սև, կարմիր պղպեղ և աղ, և ամենակարևորը գլուխ սոխ, ես վերցրել եմ 2 հատ, ուրեմն ինչ ենք անելու հիմա, հիմա սոխը դատելուց հետո ես անում եմ սոխարած, դա մեզ պետք է վերջում, իհարկե, և ամենակարևորը այս լոբին, որ տարայի մեջ է, սա պետք է ես անեմ բլենդ, իսկ հետագա գործընթացը արդեն դուք կտեսնեք տեսանյութում, գնացինք! Ամուսնուս հետ միասին եկել ենք Ջումբո, երեկոյա մեր մոտ արդեն, այդպես մոտավորապես ժամը 8-ի կողմերը, ու այսպես գործ ունեինք, այստեղի հետ կապված, եկանք վերջացրեցինք ու հիմա մի փոքր քայլենք, մինչ տուն գնալը, դե արդեն դուք Ջումբոյին ծանոթ եք, որովհետև շատ անգամներ եմ ձեզ համար նկարել, հիմա մի փոքր քայլենք, իհարկե առանց սուրճ խմելու տուն չենք գնա, օհո, հա, ես ստամ, այստեղ մեքենա, նոր մեքենա, դու նոր այդը մշինա։ Դա։
Не знаю, как-то я не понимаю. А, да, 23. 23,697 евро. Ժողովուրդ ջան, ես ուրեմն խանութի ներսում եմ ու հիմա տեսեք ինչ եմ ուզում, ուզում եմ մազերի համար ինչ-որ մի հատ դիմա կնտրեմ ինձ համար, իմը վերջացել է ու ուզում եմ ինչ-որ նոր տարբերակ եմ ուզում, չնայած որ ես տնական պայմաններում պատրաստում եմ, գիտեք դուք, բայց միևնույնն է, էլի ես ուզում եմ, եվս այս ռանգ չգիտեմ, Շվարցկոպ ֆիրմանա, երեխեք, տեսեք ուրեմն, 5,928 եվրո, դարձել է 4,14, այսինքն 50% գիտկայա, ակցիա ու չգիտեմ, ինձ թվում է, որ լավը կլինեն, պրոտեին, պլյուս կերացին, պետք է, որ լավը լինի, չգիտեմ, ուզում եմ, երևի սրանցից վերցնեմ, երեխեք, բայց մի ատելի լավ նայեմ, երևը այս սա, այս գույնը երևի թե սա, լավ, հիմա էլի նայեմ տեսնեմ ուրիշ ինչ կա, եթե չլինի, ուրեմը սա կվերցնեմ, այս ռանգ էլ եմ բանանը, լսել եմ, որ շատ լավն է, 9 եվրո, բայց չգիտեմ, նու լսել եմ, որ իհարկե իրենք շատ լավն են, այս ռանգ լորյալն է, չէ, այս ռանգ տեսեք, եվ ասհեսա, բայց վատը չեն, տեսեք, բայց ես երևի ենը կվերցնեմ, երեխեք, երեխեք ջան, կիսվեմ ձեզ հետ, ուրեմը վերջապես վերցրեցի ես այս դիմակը մազերի համար նախատեսված, այս դիմակը շատ երկար եսպես ասած նայեցի փնդրեցի, բայց վերջում կանգնեցի սրա այս պրոդուկցիայի վրա Շվարցկոպ ֆիրմայի ու հուսամ, որ ինձ դուր կգա ու հուսամ, որ շատ լավն է, ասեմ, որ կփորձեմ ու հետո փորձելուց հետո միանշանակ ձեզ հետ կկիսվեմ, իմ կարծիքը կարտահայտեմ, կկիսվեմ, կասեմ, թե այսինք դուրս եկել է, թե ոչ, ինքը կերատինով, պրոտեին պլյուս, հույսամ լավն է, ես վերցրել եմ ոնց տեսակ, եթե հիշում եք, ուրեմն ակցիայով վերցրեցի, ինքը 8 ինչ-որ 20 քանիս էր, եթե չեմ սխալում, ես վերցրել եմ 4,14-ով կարծեմ, եթե չեմ շփոթվում, իհարկե, նու 4,5 այսպես ասաց, ես էլ իմ նոր դիմակը, սա դատարկ տուփերը հավաքվել էին ու հիմա ուզում եմ ձեզ ցույց տամ, դատարկ տուփերը ճիշտ է, իրանք այդքան էլ շատ չեն, բայց դե համենայն դեպս ինչքան որ կա, այնքանով ուզում եմ ձեզ հետ կիսվեմ, ցույց տամ, թե ինչ, ասենք միջոցներով եմ ես, նու ինչ միջոցներից եմ ես օգտվում, ուրեմն գնացինք, ուրեմն սկզբի ցույց տամ այս դեզիկները, այս ֆիրմայի, սա Garnier ֆիրմային նա, երեխեք, ուրեմ, ասեմ, որ իրա մասին կարեմ ասեմ, որ ես իրան շատ սիրում եմ, ինքը լավ պաշտպանում է, շատ լավ, ու հոտն էլ, այսպես ասած, թեթև, ոչ սուր, ոչ, ասենք, ինքը թեթև անուշ հոտ ունի, ես այդպիսի հոտերին եմ շատում, ու ամենակարևորը ինքը շատ լավ պաշտպանում է, ես կամ այդ Garnier-ից եմ օգտագործում, կամ Dove, կամ նա, երկուսից մեկը, բայց սա ավել շատ եմ գերադասում, Garnier-ից, այ հենց սա, այս կապույտը, այս սա, ուրեմն սա վերջացել է, գնացինք, հա, հիմա ուզում եմ ցույց տամ իմ լոգանքի գելը, Dove ֆիրմայից, ասեմ Dove-ի պրոդուկտները եւս շատ ես սիրում եմ, նամանավանդ այս լողանալու, ասենք գելերը, ահավոր շատ իրենք սիրում եմ, նամանավանդ իրանց հոտը, իրենք այդպես ծաղիկների հոտ ունեն ու էլի շատ այդպես սուր ու այդպես կպնող հոտ չի, էլի թեթև այդպես անուշ հոտ ունի, ինչ որ ես շատ սիրում եմ ու ասեմ, որ մարմինը ինքը այդպես չի չորացնում
ու ինքը լավ փափուկ խոնավացրած բախում է, հենց դավի է, սայլ է վերջած է, հիմա այսպես հավաքեն, որ բոլորը կցեմ, էլի, բայց նախ եւ առաջ ձեզ ցույց տամ նոր։ Այս դավինը եւս ասեմ, որ հենց սա այս լոգանքի գելը շատ եմ սիրում։ Սրանք դնեմ այստեղ, որպեսզի հերթականությամբ անցնենք։ Հա, ուրեմն սա երեխեք ջան մազերի համար նախատեսված դիմակ է, հեսա L'Oréal ֆիրմայից, տեսեք։ Սա հենց ներկած մազերի համար է նախատեսված, դե քանի որ գիտեք իմ մազերը ներկած ու վնասված, ասեմ որ իրան օգտագործում եմ երկար ժամանակ ու ասեմ որ ինքը շատ լավն է, իմ մազերը ինքը լավ փափուկ պահում է, էս ու համ լավ սանրվում է, ինքեսպես չի խճճվում, ամենակարևորը ենթարկվող է, իմ մազերը ինքնի ենթարկվող մազեր չի իմ մազերը, բայց ես որ ու շատ բարակ է, եթե նկատել եք, բայց այս դիմակը որ ես ասենք սրան միշտ օգտագործում եմ, ինքը համ լավ փափուկ ապահում, համ շատ հեշտ սանրվում է, համ ենթարկվում է, համ էլ այդպես ինչ որ ինքը բարակ ցույց չի տալիս, էլի, այնպես որ այս L'Oréal-ի հենց այս կարմիրը, այս դիմակը ես շատ հավանել եմ ու ասեմ ինձ շատ դուր է եկել, վերջացել է, այդպես ասեմ, բայց նորը արդեն իհարկե գնել եմ, էլի, այդպես գնացինք, հա, ուրեմն տեսեք, այսպիսի Maybelline ֆիրմայի այսպիսի տեսեք, ժողովուրդյան կոկոսի այսպիսի կրեմը, իրա եթե տեսնում եք այստեղ պատերին փոքր կա, բայց ասեմ, որ սա տիպը դեմքի, մարմնի, ձեռքերի, բայց ես դեմքից չեմ օգտագործում, թեմցը ես ավելի շատ ձեռքերից եւ մարմնից, ասեմ, որ իրանից ես այդքան գոհ չեմ ու իրա մեջ ճիշտ է, դեռ այդքան չի վերջացել պատերին կա կսած ու ես այլ չեմ ուզում օգտագործեմ, սա գնալու է աղբարկը, որովհետեւ ինձ դուր չի գալի, ինքը այդպես չի փափկեցնում ու չի, ես այստեղից եմ գնել միջայլոց ու չգիտեմ, ոչ այդքան գոհ եմ, բայց համնային դեպս էլի օգտագործել եմ, բայց հիմա կգնա այսպես ասած աղբարկը, գնացինք, հա, ուրեմն այս երեխեք ջան կրեմպիլինգա տեսեք, ոչ այս կրեմպիլինգը, այս ֆիրման էլ չգիտեմ պրոդուկցիան իսանային ասում ինչ, այս երեխեք մի հատ ընտիր հոյակա պիլինգա, ինքը այնենց նուրբ ու այնենց հավես է դեմքը մաքրում, որ ոչ մի այսպես ասած չգիտեմ էլի ռազդրաժենիա կամ ինչ որ ալերգիա ոչ մի բան չի տալի, այսինքն ուղղակի մի փոքր կարմրում է, բայց կարմրում է էլի մի փոքր, բայց ընտիր դեմքը մաքրում է, խորհուրդ եմ տալի, ես շատ սիրում ու հավանում եմ այս սրանից, այս կրեմպիլինգները գնացին, ես էլ արդեն չասեմ էլի, գիտեք Nivea-ի սովորական կրեմներն են, Nivea-ի խոնավեցնող, ու ես Nivea ֆիրմա սիրում եմ պրոդուկցիան ու էլի գոհ եմ, դեմքս եմ կսել, վերջացել է ու չգիտեմ, ես սիրում եմ, ինձ իմ աչքին ինքը գալիս է ու ես սիրում եմ ու գոհ եմ ես սրանցից, սովորական դեմքի խոնը, ես ես վերջացել եմ, ուրեմն անցանք մասկաների, ասեմ որ սա չինական է, ուրեմն ես գիտեք սև մասկայա, այդ սև կետիկների եւ այլն, ինքը սև դիմակա, ասեմ որ էլի շատ լավ մաքրում է, նո հանում է, ինքը իր գործողությունը կատարում է այսպես ասած, այդ սև տոչկաները ու լավն է, ո՞տը չէ, ինչի՞ չէ, նորմալ է, հա, ես գոհ եմ, ըհը, վերցիրելներս, վերջացավ իմ ես ասած տուփերը, հիմա տանեմ քցերը, սիրուններս, այստեղ էլ ուզում եմ ավարտել իմ բլոգը եւ ասեմ ձեզ հաջողություն, ես ձեզ բոլորիդ անսահման սիրում եմ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ դուք կաք իմ կյանքում ու որ դուք այսքան լավ եք, դրական, բարի, պոզիտիվ ու որ դուք միշտ իմ կողքին եք ու ես ունեմ ձեզ նման հրաշք հետևորդներ, սիրում եմ ձեզ բոլորիդ անսահման, սիրելներս, մնացեք խաղաղությամբ, սիրում ենք, դեռ անպայման կհանդիպենք հաջորդ բլոգում, պակա-պակա,